Iisus Hristosi 77 մետրանոց արձանի շինարարությունը սկսելուց հետո էլ դրա շուրջ աղմուկը չի դադարում։ Պրոֆեսիոնալ զբոսավարների հայկական ասոցիացիան անընդունելի ու աղետալի է համարում արձանի տեղադրումը ցանկացած վայրում, հատկապես Հատիս լեռան վրա։ Արձանի տեղադրումը Հատիսի հնավայր ամրոցի տարածքում դադարեցնել երեք ուշ երեկոյան պահանջել է նաև ԿԳՄՍ նախարարությունը։ Մասնագիտական ուսումնասիրությունը պահանջում է դադարեցնել ցանկացած գործունեություն հնավայր ամրոցի տարածքում, որը հակասում է գործող օրենսդրության և կարգերին գրված էր ԿԳՄՍ հայտարարության տեքստում, որը այսօր առավոտյան այլևս չկար նախարարության պաշտոնական էջում։ Գերատեսչության մամուլի քարտուղարը տեխնիկական խնդիր է անվանել հաղորդակցության հեռացումը, նշել, որ այն նորից կտեղադրվի էջում։ Ինչպես հիշում եք, Փաշինյանը դրական էր գնահատել Հատիսի վրա Հիսուս Քրիստոսի արձանի կառուցումը, իսկ Շաբաթ էկոնոմիկայի նախարարը անձամբ է մասնակցել շինարարության մեկնարկի փուլին, հաստատել կառավարության դրական գնահատականը։